Եթե քո երեխան սկսել է քեզանից վախենալ կամ խուսափել, նշանակում է, որ ձեր միջև կապը, հոգեկան կապը խզված է։ Փորձեք այս 5 միջոցը վերականգնելու համար վստահությունը։ Միասին խաղացեք։ Խաղը այն միակ լեզուն է, որով երեխան առանց վախի կարող է բացվել։ Ներողություն խնդրել։ Եթե քեզ ճիշտ չես պահել, վիրավորել ես երեխային ու դու հասկանում ես դա, ապա արա դա ոչ թե որպես պարտավորվածություն, այլ որպես մարդ, ով ցավ է պատճառել։ Երեխաները զգում են, երբ խոսքերը սրտից են բխում։ Քնելու պահին մոտ եղիր նրան, որովհետև ծնողի անգամ լուռ ներկայությունը ապահովության զգացում է առաջացնում երեխայի մոտ։ Մի դատիր նրա էմոցիաները։ Ասա՝ ես հասկանում եմ, որ դու վախեցար, այլ ոչ թե ինչու ես ասում, ինչու ես վախեցել։ Ու մի խոսիր նրա մասին, երբ նա կողքիդ է։ Խոսիր նրա հետ, ոչ թե նրա մասին։